Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք RTN հեռուստաընկերությունը, շնորհակալություն այդ առիթով և շնորհակալություն, որ այս պահին մեզ հետ եք, որովհետև մեր եթերում այժմ հյուր ունենք, ում հետ զրույցը կարծում եմ ձեզ պետք է հետաքրքրի, եթե չասեմ շատ պետք է հետաքրքրի։ Մեր հյուրը Երևանից է, մեր հյուրը Տիկին Անահիտ Ավանեսյանն է, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարը։ Բարև ձեզ, Տիկին Անահիտ։ Ինչպե՞ս եք, ինչպե՞ս եկաք, ինչպե՞ս էր ճանապարհը, կարծեմ երեք եք ժամանել։ Այո, երեկ եմ ժանվանել, շատ լավ եմ։ Առողջապահության նախարարին առողջության մասին հարցնելը չգիտեմ, որ քանով է կորեկտ, նույնիսկ էսպես։ Չէ, կորեկտ է և տեղին է, այո, փորձում եմ առողջ պահել ինքս ինձ, դժվար աշխատանքային ռեժիմի մեջ էլ, մի փոքր ժամանակ հատկացնել ֆիզիկական ակտիվությանը և կարևոր է դա էլ, նպաստում է, որ ուժերդ չսպարվեն։ Դրա համար էլ ակնհայտ է շատ հեշտ է կանցել օվկիանոսը ճանապարհը, այսինքն շատ հարմ հաճելի տեսքով և առույգ ու աշխուժ։ Մերսի։ Եվ ժամանելու նպատակը, եթե կարելի է, խնդրում եմ մեր հեռուստադիտողներին։ Մենք այստեղ ունենալու ենք համագումար տարբեր հայկական բժշկական ասոցիացիաների ներկայացուցիչների հետ, քննարկելու իրար հետ, թե ինչպես կարող ենք ավելի արդյունավետ կազմակերպել Հայաստանի և Սփյուռքի աշխատանքները, որովհետև այն ահռելի ներուժը, որ մենք ունենք առավել ևս բժիշկների մասով, պիտի անպայման ավելի ճիշտ օգտագործենք Հայաստանի զարգացման և, գիտեք, երկուստեք փորձի փոխանակման, իրար գիտելիքներով և տարբեր մոտեցումներով հարստացնելու առումով։ Եթե չեմ սխալվում, նախկինում 1-2 համագումար ամենակիչը Երևանում էր, չէ։ Հիմա որոշվեց նաև այստեղ հավաքել բժշկներին ամբողջ Սփյուռքից, թե միայն Լոս Անջելեսը լինելու են տարբեր ասոցիացիաներից ներկայացուցիչներ, մոտ 60 հոգի և ավելի աշխատանքային կարգով կքննարկենք հետագա մեր ծրագրերը։ Ուզում ենք ավելի համակարգային բարեփոխումների մեջ տեսնելու մեր Սփյուռքի գործընկերներին, նրանց մասնագիտական ներուժը, փորձառությունը և կարծում եմ այս հանդիպումն էլ դրան կնպաստի։ Եվ ոչ միայն հայ բժիշկների, չէ՞, թերևս նաև ոչ միայն հայկական կազմակերպությունների առողջապահական։ Այո, այստեղի անգամ հայկական ասոցիացիաներում մենք ունենք նաև այլ բժիշկներ և մի քանի ամերիկայում բնակվող, բայց ոչ հայ բժիշկներ շատ սերտ աշխատում են այս խողովակներով նաև։ Եվ թերևս վստահ եմ, որ մինչև ձեր գալնել իրենց հետ կապը կար և արդեն ինչ-որ արդյունքներ կան այս իմաստով համագործակցության։ Ոչ միայն Միացյալ Նահանգների, այլ նաև աշխարհով մեկ, որտեղ կա հայ մարդ, որտեղ կան գործակցության ավելի արագ հնարավորություններ այս իմաստով։ Այո, կարող եմ ասել, մեր իմ աշխատանքային փորձն է անգամ ցույց տալիս, որ մենք շատ ակտիվ համագործակցում ենք։ Ես պիտի հիշեմ COVID-ի ժամանակ մենք ամեն շաբաթ աշխարհի տարբեր տեղերում գտնվող հայ բժիշկների հետ ունենում էինք զանգեր, քննարկում էինք այդ ժամանակվա բոլոր անհրաժեշտ այն միջոցառումները, որ պիտի իրականացնենք։ Պատերազմի ժամանակ, դրանից հետո մեր հայ բժիշկները շատ մեծ ներդրում ունեցան նաև մասնագիտական խորհրդատվությամբ, բարդ վիրահատությունների ընթացքների մեջ, այս վերջին իրադարձությունների շրջանակներում էլ Քաջատեղյակ, գիտեք, որ թե բռնի տեղահանման ժամանակ և երբ որ պայթյունը տեղի ունեցավ, մենք ամենօրյա կապի մեջ ենք եղել։ Գիտեմ, որ շատ ծանր աշխատանք է, որպես լրատվական ոլորտում աշխատող մարդ, ես անդադ հետևում եմ և ձեր հարաբերություններին առհասարակ նաև լրատվամիջոցների հետ, բայց մի հարց եմ ուզում ձեզ ուղել, ես նկատել եմ, որ վարչապետի հետ անգամ կառավարության նիստերին դուք ավելի հանգիստ եք, քան լրատվամիջոցների աշխատակիցների հանդիպումներում, որովհետև նրանք ստիպում են ձեզ, չգիտեմ ինչու լարվել, այսինքն ես գիտեմ մոտավորապես ինչու, բայց Այո, բայց կարող եմ ասել, շատ լավ աշխատանքային հարաբերություններ են այլ լրատվականների հետ, փորձում ենք ընդգրկել և գիտեք, դերը լրատվության շատ մեծ է, մանավանդ առողջապահության ոլորտում, երբ որ մենք շատ մեծ քանակի ինֆորմացիա պիտի փոխանցենք մեր քաղաքացիներին, նրանց իրազեկվածությունը, թե ինչ ենք անում, ինչ փոփոխություններ են տեղի ունենում, դա ևս շատ կարևոր է հասցնել ժողովրդին տարբեր
ձևերով, տարբեր մակարդակներով։ Այո, ես վերջին մի քանի փոփոխության ուղղակի գրանցեցի ինձ մոտ, որովհետև հետևել էի դրանց, այսօր շատ-շատ էին խոսում Երևանում էլեկտրոնային դեղատոմսային ներդրման մասին որոշման առիթով, եւ աղմուկ էին բարձրացրել նույն լրատվամիջոցներն էլ, որոշ կազմակերպություններ էլ, ուղղակի եթե կարելի է, գոնե մեր հեռուստատեսողներն էլ որ հասկանան այս ինչ աղմուկ է։ Ես հասկացա օրինակ, որ դա բոլոր դեղերին ու դեղատոմսերին չի վերաբերվում, այլ հատուկ, չէ՞։ Այո։ Մի քանի խոսք ունի թե կարելի։ Սիրով առիթ օգտագործեմ, մենք էլեկտրոնային առողջապահության ընդհանուր ուղղությանը շատ մեծ տեղ ենք տալիս, եւ գիտեք, Հայաստանը իրեն դիրքավորում է նաեւ որպես IT ոլորտի լավ առաջընթաց ունեցող երկիր, եւ մենք դա պիտի այդ ներուժը օգտագործենք։ Այո, նաեւ ձեր ոլորտում շատ արագ զարգացող։ Շատ, ամենաարագ զարգացող ոլորտներից է, հիմա այսօր արդեն արհեստական բանականությունը առողջապահության կարևոր մասնիկներից է։ Մենք այս պահին միայն մի շարք դեղեր, օրինակ հակաբիոտիկներ, հորմոնալ պրեպարատներ, որոնք որ այս պահին էլ դեղատոմսով դուրս գրող էին, անցնում ենք թղթային տարբերակից էլեկտրոնային տարբերակ։ Սա նշանակում է, որ սխալները ավելի քիչ են լինելու, սա նշանակում է, որ ավելի թափանցիկ, ավելի վերահսկելի է լինելու, թե ինչ դեղեր են նշանակվում, մարդը չի մեկ դեղատոմսը կորցնելու պարագայում նորից խնդիր ունենալու գնալու բժշկի, այլ էլեկտրոնային հարթակում այդ ամբողջ տեղեկատվությունը պահպանվում է, շատ հասանելի։ Այսօր մենք բոլորս կարծեմ մեր ծառայությունների մեծ մասը մեր սմարթֆոններից ենք ստանում, եւ առողջապահությունն էլ այդ մի ոլորտներում իհարկե չի կարող անմասն մնալ։ Իհարկե, ինչպես բոլոր փոփոխությունները, քաղաքացիները երբեմն մտավախություններ ունեն, բայց կարծում եմ կհաղթահարենք սա էլ։ Մանավանդ որ ասում եմ բժիշկների ձեռագիրը ձեռագիր չի, ավելի լավ է։ Երբեմն անգամ մի բժիշկ մյուսինը չի կարողանում կարդալ։ Եվ մի փաստ էլ անդրադառնանք, շարժական կլինիկա 3 այսօր կարծեմ ազատության հրապարակում է։ Այո։ Հատուկ առիթով էր սա, գիտեմ որ սպիդի դեմ պայքարի առումով, բայց այս պրակտիկան դուք կիրառում եք ոչ միայն այսպիսի օրերին, այլ առհասարակ շատ կան այդպիսի կլինիկաներ, եւ արդյոք նաեւ մարզեր են գնում։ Անպայման գնում են մարզեր եւ իրականացնում են ոչ միայն միավդիահի արագ տեստավորում, այլ նաեւ հեպատիտի, հեպատիտ C, B տեսակների, եւ սա օգնում է, որ մենք ճիշտ պահին, ճիշտ ժամանակ կարողանանք խնդիրները հայտնաբերել, մանավանդ որ ամբողջ բուժումը հետագա շատ թանկարժեք դեղորայքով պետությունը տրամադրում է, եւ Հայաստանը այս մասով, օրինակ հեպատիտ C-ի հաղթահարման մասով շատ լավ կներեք ցուցանիշներ են գրանցում, մենք մեզ համար խնդիր ենք դրել մինչև 2030 թվականը ընդհանրապես էլիմինացնել հեպատիտ C-ն։ Տարիներ առաջ այս բուժումը արժեր մի 4-5000 դոլար, բայց այսօր այդ բուժումը անվճար պետությունը տրամադրում է։ Բացի դրանից ունենք նաև շարժական մամոգրաֆիկ ծառայություն, որը 3 մարզերում լորի, տավուշ, գեղարքունիք իրականացրեց հետազոտություններ կանանց շրջանում, այսօր գտնվում է Շիրակում։ Եվ նման նաև դրանք էլ անվճար են բոլորը։ Այո, դրանք անվճար են իրականացվում, այո, եւ հետո էլ երբ որ հայտնաբերվում է խնդիր, ապա հետագա բուժումն էլ պետությունը տրամադրում է։ Ու շատ հաճելի փաստ է, եւ քանի որ հազարներից խոսեցիք, ես էլ ուզում եմ անդրադառնալ փաստին, որ այստեղ ապրող մարդը հենց իմանում է հայրենիքում իր հարազատներից մեկը ինչ որ առողջական խնդիր ունի, անմիջապես սկսում են տարապանքները, եւ անմիջապես առաջին հերթին ասում են, այստեղ լիներ, ինչ լավ կլիներ, հաստատ կբուժվեր։ Որտեղից է այդ մտավախությունը, կարծում եք, չնայած մի փաստի լանդրադառնամ, ոսկրածուծի ալոգեն փոխպատվաստում են առաջին անգամ իրականացրել Հայաստանում, այսինքն քայլ առ քայլ կարծում եմ գնում ենք առաջ։ Գնում ենք առաջ, եւ բավական արագ քայլերով են գնում, ես պիտի ասեմ, որ քաղցկեղի բուժման թե վիրահատական, թե ճառագայթային, եւ նաեւ քիմիոթերապիայի եւ այլ բուժման սխեմաների մասով ահագին առաջընթաց ունենք։ Իհարկե դեռ քանի որ ապահովագրական համակարգը չի գործում, դեռ դա հասանելիության հարց ունենք որոշ առումներով, բայց արդեն իսկ կառավարությունը մշակել է առողջության ապահովագրության համակարգի հայեցակարգը, ընդունվել է, հիմա օրենսդրական փաթեթի վրա ենք աշխատում, եւ առաջիկա տարիներին մենք փուլային կերպով ներդնել ենք նաեւ ապահովագրությունը։ Այստեղ ինչու են մարդիկ ավելի երաշխավորված, որովհետեւ ունեն ապահովագրություն, եւ խնդրի դեպքում այդ թանկարժեք բուժ ների մասով անհանգստություն չունենք, եւ մենք ունենք այդ քաղաքական կամքն ու հանձնառությունը, որ մեր երկրում էլ քաղաքացին ապահովագրված լինի։
Արգելի հեռուստատիտողներ, խորհրդային շրջանում, մինչև անկախացումը, դրանից հետո էլ մենք սովոր էինք Հայաստանում ապրողներս գոնե, որ մեր առողջապահության նախարարը պիտի անպայման առողջապահության համակարգի աշխատող լինի. Բայց ժամանակները փոխվեցին, ասեմ, որ Տիկին Անահիտը քաղաքացիական իրավունքի մասնագետ է, այսինքն իրավաբան եք, ձեր կրթությունը համալսարանական իրավաբանությունն է, հետո էլ շարունակել եք ամերիկյան համալսարանում, մոտավորապես նույն չէ կրթությամբ, և աշխատել եք այդ մասնագիտությամբ արտգործ նախարարությունում, եթե չեմ սխալվում, և դրանից հետո արդեն ձեզ երաշխավորեցին աշխատել փոխնախարար, հետո արդեն նախարար, հիմա երկար տարիներ նաև դեղագործության ոլորտում եմ աշխատել, և այո, հետո արդեն եկա առողջապահության ոլորտ։ Ես համոզված եմ, որ դա չի խանգարում, որովհետև դուք կառավարման ոլորտի նաև մասնագիտություն եք ստացել, եթե չեմ սխալվում, և նաև իբրև ավանգարդ, հա, պետական գործիչ, որը պիտի ունենա կառավարելու հմտություններ և ժամանակակից իրավիճակում կառավարելու հմտություններ, դուք հետել եք ստացել իբրև մասնագիտություն, որքան հասկանում չգիտեմ ինչպես է դա կոչվում։ Տարբեր, այսպես կառավարման փորձի առաջնորդության դասընթացներ և կուրսեր եմ անցել, իհարկե իմ պաշտոնը քաղաքական պաշտոն է, և շատ կարևոր է, որ պիտի տեղյակ լինես համակարգից, բայց նաև բժշկական մասնագիտությունը իհարկե ցանկալի, բայց ոչ պարտադիր պայման է, և այս տարիների փորձը նաև որպես փոխնախարար աշխատելու ինձ օգնեց, հիմա էլ օգնում է առաջ տանելու համակարգը։ Իսկ ինչ ձեզ տարավ քաղաքականություն, ասեցիք քաղաքական։ Լավ հարց եք տալիս, մինչև 2018 թվականը մշտապես մասնավոր ոլորտում եմ ընդգրկված եղել, և մեծ միշտ էլ քաղաքականության մեջ ընդգրկված է, որտեվ դա մեր կյանքն է, և չես կարող դրանից անմասն մնալ։ Ասում են քաղաքականությամբ, եթե չեն հետաքրքրվում, ուրեմն կարգին երկիր են, բայց հիմա ցավոք սրտի, բայց գնում ենք դեպի կարգինը։ Այո, իհարկե, և պիտի պատասխանատվություն վերցնենք նաև դրա մեջ մասնակից լինելու, կարծում եմ դա էր շարժարի, և իհարկե, եթե կարող ես ինչ-որ ձևով քո երկրին մեջ զարգացման մեջ ներդրում ունենաս, դա շատ մեծ պատիվ է, շատ ուրախ եմ, որ այո, ծանրաբեռնված դժվար ընթացքով աշխատանք է, բայց նաև երբ որ տեսնում ես մարդկանց կյանքը փոխվում է, երբ որ տեսնում ես, որ ինչ-որ բաներ հասանելի չէին և այսօր հասանելի են, դրանից մեծ ուրախություն չեմ պատկերացնում։ Առողջապահության նախարարի պաշտոն է կառավարության անդամ, իսկ կառավարության անդամը շփվում է կառավարության ղեկավարի հետ, հետաքրքիր է, շփումները Նիկոլ Փաշինյանի հետ ինչպիսին են, այսինքն հեշտ է դրա հետ աշխատել կամ հակառակը։ Կարծում եմ, գիտեք, ինչ-որ առումով հեշտ է, ինչ-որ առումով բարդ է, որովհետև նրա աշխատունակությունը և ակնկալիքները շատ բարձր են, հեշտ է, որովհետև երբ որ վստահում է և դու ցույց ես տալիս աշխատանքի արդյունքները, նոր մտքեր, առաջարկներ, զարգացման ուղված ցանկացած նախաձեռնություն ողջունվում է, իսկ դա շատ կարևոր է, երբ որ քո նախաձեռնությունները, երբ որ մտահաղացումները ողջունվում են և դրանք ցամար թևուտիկունք է լինում քաղաքական թիմը, դա շատ մեծ ձեռքբերում է և կարևոր է։ Նախարար, ով ամուսնացած է և ունի 3 զավակ, սրա մասին ինչ կասեք, դժվար չի կյանքը։ Բայց հետաքրքիր է։ Եվ այո, կարծում եմ, գիտեք, ժամանակակից կնոջ համարել պիտի ամեն ինչ արվի, որ ընտրության առջև չկանգնի կինը, մասնագիտություն, կարիերա, թե ընտանիք, երեխաներ, և հասարակությունն էլ պիտի դրան նպաստի, որովհետև մեր երկրում առկա ներուժը կանանց շատ մեծ է, թե կրթության առումով, թե նրանց աշխատունակության առումով, և ես կարծում եմ, որ մենք մեզ այդ շքեղությունը չպիտի թույլ տանք նրանց չներգրավելու մեր երկրի զարգացման մեջ։ Իհարկե, արդեն բավական մեծ են երեխաները և ինքնուրույն են, և այդքան էլ շանս չունեն ինքնուրույն չլինելու, արագ սովորեցին ինքնուրույն լինել,
Իհարկե, եւ մայրս եւ ամուսինս բավական աջակցող են եւ ինչ որ կերպ հասցնում եմ։ Դե փարքաստո բարեբախտաբար ասենք եւ վերադառնանք նորից ձեր աշխատանքին։ Կարող եք ասել Հայաստանի Հանրապետությունում ամենադժվար իրավիճակում հիմա ովքեր են հայտնված եւ ինչպես կարելի առողջապահական իմաստով, այսինքն մարդիկ այդ կատեգորիան թիվ կա կամ վիճակագրություն կա, որքան մարդ է իսկապես կարողանում օգտվել առողջապահական ծառայություններից լիարժեք։ Գիտեք, մենք այսօր 1,200,000 հոգու տրամադրում ենք տարբեր փաթեթների, տարբեր ծավալի բուժօգնություն պետական պատվերի շրջանակներում։ Բացի դրանից, մեր երկրի բոլոր քաղաքացիները պոլիկլինիկայից եւ ամբուլատորիայից սահմանափակ, բայց ելի ինչ-որ ծավալից օգտվում են։ Մեր նպատակն է, որ ապահովագրական համակարգը ընդգրկի բոլորին եւ բոլորը պարտադիր կերպով ներգրաված լինեն։ Այն անձին, ովքեր աշխատունակ են, պիտի իրենց աշխատավարձից, եկամուտներից ինչ որ մաս հատկացնեն առողջության ապահովագրությանը, երբ որ կարիքը կունենան թանկարժեք վիրահատության եւ այլ անհրաժեշտ բուժօգնության, ապահով լինեն, որ դա կարող են ստանալ։ Սա է լուծումը եւ իհարկե պիտի նշեմ, որ վերջին տարիներին մեր բյուջեն կրկնապատկվել է եւ սա կարեւոր ձեռքբերում է, բայց դեռ դա բավարար չի։ Մենք շատ տեղ ունենք դեռ զարգանալու։ Իսկ որն է ամենամեծ խնդիրը համակարգում այսօր։ Համակարգում նորից իհարկե հասանելիությունն է, որ երբ որ ունենում ես պացիենտ, որը կարիք ունի վիրահատության, բայց այդ պատվերի մեջ չի մտնում, շատ դժվար է նրան մերժել դրա մեջ։ Մյուս շատ մեծ խնդիրը մեր ենթակառուցվածքներն են, սարքավորումներով հագեցումն է, որը մեծ տեմպով առաջ է գնում եւ մենք մի 3 տարի հետո արդեն մարզային մեր բոլոր բժշկական կենտրոնները կլինեն վերանորոգված, հագեցած ժամանակակից սարքավորումներով, բայց փոփոխությունների մեջ մարդկանց փոփոխությունը երևի ամենաժամանակ պահանջող մասն է։ Թե աշխատանքի, թե մասնագիտական հմտությունների մասով պիտի անընդհատ զարգանալ եւ ներկայիս աշխարհն է շատ արագ տեմպերով է առաջ գնում, պիտի հետևից հասցնենք։ Ինչ ասենք առողջապահական այդ ոլորտի տեխնոլոգիաների մասին ու տեխնիկայի, դրանք էլ շատ արագ են փոփոխվում, հաճախ գիտեմ, որ Հայաստանում նույնիսկ Երևանում խնդիրներ կան այս առումով, հուսամ որ դա էլ է անցնելու, անցնելու ենք գալու այդ շրջանը, բայց մարդիկ ավելի քիչ են սկսել ձգտել դեպի դուրս գնալ բուժման համար։ Կա այդ տենդենսը եւ օրինակ առաջ քաղցկեղի հետ կապված վիրահատությունների մասով շատ մեծ էր ձգտումը գնալ այլ երկրներ, բայց այսօր մենք տեսնում ենք, որ ծավալը շատ ավելի մեծանում է։ Օրինակ վերեմ հենց դուք վերցրեցիք փոխպատվաստումները, ալոգեն փոխպատվաստումը բավական բարդ վիրահատություն է եւ մենք մեր իտալացի գործընկերների հետ կարողացանք թիմը ձևավորել, այսօր մենք դրանք իրականացնում ենք արդեն Երևանում։ Այս տարի կբացվեն ճարագայթային բուժօգնության երկու շատ նոր ժամանակակից կենտրոններ, որը ելի շատ կարևոր ներդրում է։ Եվ այսպես մենք պիտի կարողանանք փակենք բոլոր այն ծառայությունների շրջանակը, որ մեր քաղաքացիներին անհրաժեշտ են։ Իսկ ներդրումների առումով, որքանով են ձգտում ներդրողները առողջապահության համակարգում ներդրումներ անել։ Կարող եմ ասել, որ առողջապահական ոլորտը որպես տնտեսության ճյուղել շատ դինամիկ զարգացող ճյուղ է, թե պետությունն է ներդրումներ իրականացնում, մեր կապիտալ ծախսերի տարեկան բյուջեն 11 միլիարդ դրամ է։ Եթե դոլարով հիմա կդժվարանամ արագ չշփոթվել, փոխակերպել, բայց համեմատական ձևով ասեմ, 4-5 տարի առաջ դա 2 միլիարդից չէր անցնում։ Եվ տեսնում ենք, որ ամեն տարի 11-12 միլիարդ ներդրումով բավական մեծ տեմպով առաջ են գնում։ Մասնավոր հիվանդանոցները եւս շատ արագ կերպով զարգանում են, ընդլայնվում են, եւ ես ուրախությամբ նշեմ, որ Հայաստանում նաեւ օրին պլաստիկ վիրաբուժության, ատամնաբուժության ելի մի քանի ճյուղեր կան, որ նաեւ տուրիզմը են ներգրավում։ Այսինքն տարբեր երկրներից, այդ թվում նաեւ ԱՄՆ-ից գալիս են Հայաստան բուժում ստանալու
եւ գող վերադառնում են եւ մենք շատ տուրիստական ապահովագրություն, այդպեսի տերմին կա։ Բժշկական տուրիզմ, որը այո, որը նաեւ նպաստում է, որ մեր երկրում որպես տնտեսություն մենք կարողանանք առաջընթաց ունենալ եւ առաջիկայում էլ ծրագրեր կան այդ պոտենցիալը ավելի իրագործելու։ Բնակչությանը շատ զայրացրել էր Հայաստանի Հանրապետության COVID-ի ընթացքում, որ իրանցիներն էին գալիս անվճար բուժվելու։ Որ կային նման դժգոհություն, բայց պիտի ասեմ, որ փոքրաթիվ էին, չնայած որ շատ աղմուկ հանեցին, բայց փոքրաթիվ էին։ Բայց պիտի հիշենք, որ այդ ընթացքում էլ մենք, չգիտեմ, օրական հազարավոր հյուրեր ունեցանք, ոչ միայն Իրանից, այլ նաև Ռուսաստանից եւ այլ երկրներից, ովքեր գալիս էին Հայաստանում պատվաստում ստանալու, շատ մեկ, շատ 10 օր մնում էին Հայաստանում, որպես երկիր ճանաչում էին մենք այդ ժամանակ, գիտեք, անգամ բժիշկներ, իրանցի բժիշկներ, որ եկել էին այդ առիթով, նոր կապեր ստեղծեցին եւ դրանից հետո էլ գալիս են Հայաստան։ Այո, իրանցի բժիշկների կապերից ասեցիք, Հնդկաստանում առողջապահության ոլորտը բավական զարգացած է, եթե չեմ սխալվում, եւ հետաքրքիր է նրանց հետ կապերի մասին, բայց հնդիկներն էլ, նաեւ բժիշկները շատ են հիմա բողոքում բնակչությունը, որ գալիս են հիմա էլ հնդիկները, հիմա էլ իրանցիները, հիմա ամբողջ երկրում մարդ չի մնալու, մենակ իրանք են, բայց հնդիկների շրջանում որքանով առողջապահական ոլորտի աշխատողներ կան եւ հակված են աշխատելու Հայաստանում։ Մենք ունենք հնդիկ ուսանողներ, երկար տարիներ են գալիս են բժշկական համալսարանում սովորելու եւ վերադառնալով նաեւ շատ լավ իրենց տեղը գտնում են նաեւ Հնդկաստանում։ Վերջին տարիներին Հայաստանի եւ Հնդկաստանի հարաբերությունները շատ դինամիկ կերպով զարգանում են, թե դիվանագիտական, թե նաև առողջապահական ոլորտում։ Ես անցյալ տարի էի մեկնել Հնդկաստանի նախարարի հրավերով եւ մենք կարծում ենք, որ համագործակցության շատ մեծ դաշտ ունենք իրենց հետ եւ ուրախ ենք, որ այդ կապերը ստեղծվում են։ Մենք գիտեք, Հայաստանը երբեմն շատ ենք ուզում փակ պահել։ Իհարկե դա իշ նաև դրական կողմեր ունի, բայց պիտի հասկանանք, որ մենք էլ աշխարհի մի մաս ենք, պիտի բաց լինենք նոր մշակույթների, նոր նաև ներգնա աշխատողների հանդեպ եւ մեծամասամբ ես կարող եմ ասել նաև հասարակությունը, որոշ դժգոհություններ մի կողմ դնելով, ընդհանուր առմամբ ընկալունակ է։ Ըմբռնումով են մոտ։ Ըմբռնում են։ Այո, որտեղ դա մեր տնտեսության զարգացման շատ կարևոր բաղադրիչ է։ Եվ Հնդկաստանը, նշեցիք, դուք նաև գործակցում եք COVID-ի շրջանում հատկապես բոլորի հետ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը գործակցում, իրենք էլ շատ բարձր գնահատեցին այն ժամանակ Հայաստանի բուժաշխատողների գործունեությունը այդ ժամանակաշրջանում, որքանով են իրենք իսկապես օգտակար, թե դրանք թղթի վրա պրոտոկոլներ են, որ ասում են, որ Հայաստանի հետ էսպես են։ Գիտեք, շատ մեծ մասով կախված է նաև երկրից, թե ինչքանով մասնակից կլինես այդ ընդհանուր այսպես փորձի փոխանակման հարթակին։ Մենք փորձում ենք բավական ակտիվ լինենք, ճիշտ է, Ղարաբաղի շրջափակման ժամանակ բավական պահանջատեր էինք, որ նույն առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հստակ դիրքորոշում ունենա այնտեղ մեր հայրենակիցներ երի առողջապահական հարցերով կրիզիսի հետ։ Գիտեք, որ քաղաքականությունը ցավոք սրտի ամեն տեղ է, բայց նաև աշխատանքը եւ հարատեվ այսպես երկրի շահերը նաև այդ հարթակներում պաշտպանելը շատ կարեւոր են։ Մենք բավական ակտիվ աշխատում ենք այս ուղղությամբ, նաև միջազգային կազմակերպություններում բոլոր հարթակներում Հայաստանի շահերը ներկայացնելու, բարձրաձայնելու, Հայաստանի լավ փորձը ներկայացնելու, սա եւս շատ կարեւոր է, որ Հայաստանը մենակ ակնկալիքներ չունի, այլ նաև ունի փորձ, որը կարող է կիսվել։ Նաև առողջապահության ոլորտում։ Անպայման։ Եվ շատ հաճելի է այդ մասին լսել ու մեր եթերից էլ բարձրաձայնել։ Շնորհակալություն։ Շատ ձեզ մերսի։ Շատ հաճելի էր այսքան մոտիկից ծանոթանալ ձեզ, որովհետև միայն եթերներից էինք տեսել ես գոնե այդպես, բայց շատ հաճելի տպավորություն է, ամեն դեպքում շատ ակտիվ աշխատունակ, երանդուն առողջապահության նախարար ունենք, շնորհակալություն։ Շնորհակալ եմ գնահատանքի համար։ Տեսաջողություններ եմ մաղթում։ Մերսի։ Ցտեսություն, կհանդիպենք արդեն RTN News-ի եթերում։